Սրպիտել ունվասիր չորս աստող ինչպես տրում եք, ավելի ճիշտ էկրանին չկա բայսը տասնում եք, պրիուս ամնացի վայլում ենք մասիր չորս աստող գնով, ստեղ չնենք, իմ եգերով ստեղ չեմ ուզում ուժեղ տեղ իչնենք, որ գնեմ իչ պրիուս պահեմ, Բայց մի հոգի է շատ չվպը Արավ զինքը եկալինք Դնացինք ու խպեցիք Քորձում են խպեմ, բայց Հիսյը մինուս մեկ Բայց սը մեկա կծելու է խաղ Սը ինք ընգավ խաղելի Համարգ ես լուկ դրանք Հողենք է զենք լավ զենք չի ու հելնենք լուծ զենք Հիստինք են տվեց լավ է լուտ կարմուտով Նենք ուտեց է շկում չէ Վախ հրա Սերգիբանք Հպեց, մենը կթի խաղել է կթի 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 են դզայց սիոք չմը խաղեսը Ընգանքաղ ուրի չնենք, ու շու չմերնենք, լավի չնենք ստեղ Այս հետը ջոգան կանք մի կանեն, բայց դժվար Հողակի ջոգ է մելի ոնց են խաղում, լավ են խաղում, լավ չեն խաղում, որ զգուշել է Ան լավը բիզում է գտանք Զենքն է վեկալինք, ամի մողաց Ստեմ, այս վեկալինք, այս իմ ամի ասրը ձենքն ասրան, լավ եմ գլող կպնում Ավտո կովեց մեզի ավտո պեջի Հելնանք ստեմ Հետ մում կիչ լրկանք ստեմ Հետո հելնանք ստեմ Դեր կոգի մերը հիլ ամուժը խաղացող կա Կիս բոշլնենք Կիս բոշլնենք Հավասունք ապտեմ Հելը մեզ պատրոնը բացենք Հիստյով չէ բայց դեղ կարողում ենք կարող հետ հենը մարդ չկար ինչ ստված ինձ մարդ կար կարող կարել չկար չգիտեմ բայց է ինձ թված որ մարդ կար ստավ եմ վերթենք որ անգարց հետևից խպեն թավ եմ պահի Սի արդեր փոխել սենց, բայց դես հրապավորան էի պեջի պտնես Չէ լավը չարդ է փոխել Մեն այս ազար ժատան ինձ կսի ինչ Սենց անենք Սյա ոնց ջողի ես զոնը կալիս աստե Չվ այմ ենք զոնը մեջ Սը զոնը կալիս եմ Այս եմ ենք բիզը պասնեն զոնը ենք Կերնենք ստե ջող եմ ստե ինչ կա չկա Լավ լուկ չի Ստե բան չկա Ստե մեկապես լավ բան չի Սմեր վանը վապշը դուրս չի գալի, որ խոսկի Երում բան ձմերը վապշը լարջի
Neyse. Kapılar. Ինչի շուտ հասցրեց կպնել, խոսքի չէի տեսի իրա։ Զենքի ձենը լսա ու հետո մեկի ցելա վրա։ Լավն է դա։ Կարևոր չկրվանք, կարևոր չկրվանք։ Խոսքի կրվենք։ Մինուս է թարի չկարան էլ էլ եմ, այսյա 4 ավտոր։ Հանդկա չէ, իչնը իրակատ եթե կարանա փոսրքի իրակատ շիպվոր կարան, հարեր կատը թողում, մարդկա։ Սպասում հելին ուշխապվում։ Խփեց այ հոգնած սենց կրվա ապա չասրի այդ ողտ ավելի շուտ մտածում էի որ տափեմ բայց դե դզեցել եմ այսյա 4-ը աստղ սյո այս վիդեոն բրծավ հաջողություն սավիտ